ser li cuirer y a viajpaner. Ay sorva, ay jorotazotuno bor mes garavire, ay scarasnortazi sherchanin, mandazelu, temenk oven. Yev inch genergeatsine mergianka Christositimats. Եթե առնեմ երկրորդ բադմությունը պարիսեցին և մաքսավորին, երբեմն կտեսնեմ ինքս այն բահը ճիշտ պարիսեցին նման, որ ուզում եմ ցույց տալ Աստծո, որ ես ամեն ինչ կդարյալ կգդարեմ, որ ես գերբով մը կստիպեմ, որ ասված ինձի բադասխանը և դա տրագա, բադասխան, որով դև ես ամեն ինչ մակուր և արդար գրբով գնեմ։ Շատ անգամ իմ կյանքի մեջ ես հեկնանքով կդիտեմ մյուսները, որով դև ես եմ գդարյալը, ես եմ հավադարիմը, ես եմ մակուրը, ես եմ հարուստը հոգեպես, ես մյուսները ով է։ Այս բադգերը, որ ունիմ իմ անցիս, և երբ ես գուկամ պարեսեցի նման խորանին թիմած, և այս բոլորը կբադնեմ Աստուծո, և կխնդրեմ, որ ինձ վարձադրե հայտնաբես, բոլոր մարդիկը իմանամ, որ ես ով եմ և ինչ գնեմ։ Իսկ եթե չենք իդեր, տող իմանան, որովդև ես գսեմ իմ մասիս, թե ես ինչ ռածեմ և ինչ գնեմ այսօր։ Այս հբարդությունը, ինքնահավանությունը մեզ գհերացին է, ինձ գհերացին է, ճշմարդութեն են, ինձ գհերացին է, ճշմարիտ այդ հավատքեն, որուն ես մազգը գազմեմ, երպես եմ, թե ես Քրիստոնյա եմ, ես հավադացի Քրիստոսի, ես գնդունիմ Աստծո դասը բադվիրանները, ես և ես և ես։ Մինչ մյուս նգարը, և որ այնքան հաջելի տվեց Աստծո, որ Քրիստոս անգամ ինքը որպես Աստված մարտացյալ, կբադմե և օրինակ ուդա։ Եվ ընտարապես երբ արագները գսեր, վերջավորդյան գսե, ով որ ականչ ունի լսելու, տո լսե։ Այսինքն բադկամը ուդա, բադմությամ հրավիրելու մեզ ընտունելու այն նգարակիրը, որ Աստծո հաջելի է։ Մաքսավորը, մեղավորը, որ չի համարձակիր իր գլուխը բարձրացնել նայելու խորանին, որ դև գճանշնա իր մեջ բոլոր այն դգարությունները, որ կամ որ ես կհաջողիմ, այն կամ պետք եմ համեստը լալ, իմանալու, որ շատ անգամ շատ սխալվեցի։ Ամեն հաջողություն, որ ես գնտունիմ իմ կյանքիս մեջ, դա իմ արժանիքս չէ, այլ Աստծո ողորմությունը, Աստծո օրհնությունը, Աստծո առաջնորդությունն է, որպես վարձադրություն այն խոնարհության, որ մե Աստված ինձ կխնդրի։ Որքան հաջելի է, որքան ուրախալի երևույթ է, երբ մենք լսելով Քրիստոսի գոմեն այս բադմությունը կարողանանք մեր կյանքի մեջ յուրացնել։ Յուրացնել, այսինքն ապրիլ։ Ապրիլ համոզված ոչինչ։ Օ, շատ անգամ կբադահի, որ ինձ կպարապանեն, ինձ պատիվ կուտան, և ես խոնար կծևացնեմ ինձ ինքս,
բայց իմ մեջ ես այդ ամբողջ գադաղությունը, ամբողջ հպարտությունը գա, որ մարդիկ տեսեք, թե ես ինչ վարձատրություն կստանամ։ Այն խոնարհությունը, այն համեստությունը շինձու Աստծո դիմաց հայտնի է։ Բայց երբ ես իմ առանձնության մեջ խոստովանիմ և ընդունիմ իմ մեղավորությունը, ընդունիմ, որ ինչ որ ունիմ և ինչ որ կստանամ, զուտ, լով և միմիայն Աստծո ողորմության, գյուտասրդության և մարդասիրության կողմից առնված շնորհք մնե։ Սիրելի եղբայրներ և քույրեր, ճիշտ այս խորհրդածությամբ է, որ գմախտեմ, որ մենք այս կարասնորդացի շրջանին կարողանանք այդ իմաստություն, այդ լույսը ունենալ մեր սրդի մեջ։ Մոռնանք, մոռնանք մեր շրջանակը, մոռնանք, թե մենք ինչ կարող ենք անել և տեսնել առանձնության մեջ Քրիստոսի հետ, Քրիստոսը և ես։ Եվ այդ մաքսավորի հոգեպանությամբ և ապրումով կարողանամ Աստծո ասել, Դեր իմ, կտա իմ մեղավորիս, սրբե իմ մեղքերը, առաջնորդե իմ քայլերը, բահի և բահբանիր իմ ընտածքը, իմ սիրտը, իմ գյանքը, որ քեզ չտավաջանեմ և քեզ հետ միասին կարողանամ վկայել քո մարդասիրության, քո պարության, քո ողորմության։ Ամեն։